վերջնույն, ասա հոգի միչ գույնը, ես նեմում ես պատկանում, մենք ընդրում ենք ծնվելուց, ծնողներին մեր վաղուց, գործը կիսատ տողած, պիտի մենք վերջասնենք, որ հոգի լուսին հանցնենք, ենքան եմ վերածնվել, արդեն հաշիվն եմ կորցրել, ու հիշում եմ դեպքեր, շատ եղել են դեպքեր, առանց է չի լին ապրել, բոլորն ուզում են լինել սուրբ, որ մեղքեր գործ են տակում, ես անձը շատ լուրբ է, արդամ կես հոսանք, որ աշխարհն ենք փրկելու, կանցնեն օրեր, տարիներ. Ես շատ եմ գնահատում, դրանով առաջ գնում, չեմ էլ զարմանում, թե մարդիկ ինչ են սիրում, ինձ համար կան արժեքներ, ավելի թանկ քան ոսկի, ու ես գրում եմ երգեր, որ հասնեն միջև երկիր, ինչա պետք ես ես կյանքում, շքեղտուն ու սիրուն շուն, որ վաղը հյուր է գալու, առիթկա զարմացնել, խնդրում եմ ես մի հարցնում, ինչ ենք անում ես կյանքում, ինչերում ենք կանելու, թե ոնց ենք ես սախ հասնելու, կանցնեն օրերը.